Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսի տողներ, 168 TV-ի եթերում ռիվյուն է։ Այսօր տեսակապով զրուցելու ենք Շիրակի պետական համալսարանի դասախոս քաղաքագետ Գագիկ Համբարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Համբարյան, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք մեզ հետ զրուցելու համար։ Բարև ձեզ։ Պարոն Համբարյան, բավականին լարված իրավիճակ է տարածաշրջանում, ամեն պահի կանխատեսվում է պատերազմ Իրանի եւ Իսրայելի միջև։ Ռուսաստանի փոխարտգործ նախարարը խոսել է այն մասին, որ ահեղ դատաստանի ժամացույցը, որը խորհրդանշում է միջուկային սպառնալիքի պատճառով աշխարհում լարվածության աստիճանը, ցույց է տալիս 0:00-ից 2 պակաս, իսկ Ադրբեջանը Հայաստանին սպառնում է նոր պատերազմով։ Այս իրավիճակում Հայաստանի վարչապետի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանը հեծանիվ է քշում կնոջ հետ։ Ինչպես սա հասկանալ, ինչ մեսիջ են սրանով փոխանցում հասարակության։ Նիկոլը առաջին անգամ չէ, որ այսպիսի վարքագիտ է դրսևորում, այնպես որ շատ նորմալ կարելի է հասկանալ, եթե գործունես Նիկոլ Փաշինյանի եւ նրա թիմի հետ Արցախը գործնելուց ընդամենը 3 ամիս հետո մարտիկ շքեղ տոնածառի լույսերի վարման արարողություն են անում ամբողջ աշխարհով, հերարցակելով PR-վում են, դա ուրեմն հեչ էր։ Հիմա երբ որ գործընթացներ են տեղի ունենում տարածաշրջանում, դուք մտածում եք, որ Նիկոլը պետք է անհանգստանար։ Նիկոլ Փաշինյանը նաև սրանով ցույց է տալիս, որ շատ դեպքերում մենք ինքներս մեր հարցերը չենք կարող լուծել մեզ վերաբերող հարցերի մասին ախոսքը։ Հասկանում եք, չէ՞, եթե դուք ուշադիր եք նայում, Հայաստանի վերաբերյալ բանակցություններ վարում են Թուրքիան ու Ադրբեջանը, վարում են Թուրքիան ու Ռուսաստանը, վարում են Ադրբեջանն ու Իրանը, Ռուսաստանը եւ Իրանը, Ադրբեջանը եւ Արևմուտքը, իդեմս Եվրամիության կամ Ամերիկայի Միացյալ Նահանգների։ Ինչպես որ Նիկոլ Փաշինյանը ուղղագյորեն շատ լավ գիտենալով, թե ինքը ինչ ընդրազանգվածի հետ գործ ունի, մարդկանց ուշադրությունը շեղում է կարևորագույն իրադարձություններից եւ ցույց տալիս, որ ամեն ինչ շատ լավ է, իրենք ինչ ուզում անում են եւ իրենք էլ թքած ունեն Հայաստանի ապագայի վրա, որովհետև կարճ եւ կոնկրետ Հայաստանի ապագան իրենցից կախված չէ։ Եթե նախկինում լինելով հաղթանակած պետություն, մենք ինչ որ ձևաչափով կարող ենք ազդել մեր տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացների վրա կամ ազդել ընդհանրապես մեզ վերաբերող հարցերի վրա, ապա հիմա, երբ որ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո տեղի ունեցած գործընթացներում հայ հասարակության մի զգալի մասը կրկին իշխանության խեղը վստահեց Նիկոլ Փաշինյանին, համաշխարհային հանրություն կոչված այդ երևույթը առաջնորդում է հետևյալ կերպ. եթե հայ ժողովրդին հարմար է եւ լրիվ կոմֆորտ է այս վիճակը, որ իր պետությունը ղեկավարում է Թուրքի առաջ ծնգած Նիկոլ Փաշինյանի իր բոլոր հետևանքներով, իրենց լրիվ հարմար ու հարմար է, իրանք նպատակ չունեն հայ ժողովրդի համար ինչ որ խնդիրներ ստեղծել Բաքվի հետ, խնդիրներ ստեղծել Անկարայի հետ, այնպես որ այն ինչ հիմա տեղի է ունենում Հայաստանում Նիկոլ Փաշինյանի ուրեմն ակտիվ մասնակցությամբ, այդ հեծանիվ են քշում, գնում են արձագուրդ Բեռլին եւ Լոնդոն, հետ են գալիս ուրախ զվարթեպես ման են գալիս, այն դեպքում երբ որ շատ վաղուց տարածաշրջանը ուղղակի երում է, գրեթե այդպիսի երգիշ չկար այս 2-3 օրվա մեջ, որ կոչով հանդես չկար իր քաղաքացիներին եւ չառաջարկեր դուրս գալ Լիբանանից, հատկապես ինչպես նաեւ Իսրայելից։ Մեր արտգործնախարարությունը 3 նոր հազիվ ինչ որ թե երեկոյան ինչ որ երկար բարակ հայտարարություններ տարածել, հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Տարածաշրջանը գտնվում է շատ վտանգավոր պայթունավտանգ իրավիճակում, տարածաշրջանում տեղի են ունենում շատ կարևոր գործընթացներ, տարածաշրջանում տեղ ունեցող գործընթացները բավական մեծ առնչություն ունեն նաև Հայաստանի Հանրապետության հետ, որովհետև այդ նույն Զանգեզուրյան միջանցքի բացման ջատագովը հենց նույն Արևմուտքն է, որը համագործակցելով ուրեմն Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ ամենքնով փորձում է այդ միջանցքը բացել եւ խնդիրներ ստեղծել Ռուսաստանի համար։ ԱՄՆ-ը պետք արդուղարության ամենաբարձր պաշտոնյաներից մեկը շատ պարզ նշել էր, որ Զանգեզուրի միջանցքը Ամերիկայի Միացյալ Նահանգների համար շատ անհրաժեշտ է, որբիսի հարուստ ընդերքով միջին Ասիան, որը ունի բավական մեծ էներգակիրների պաշար, կտրվի ուրեմն ռուսական եւ չինական
առևտրային ուղիներից և անցնի ամբողջությամբ արևմուտքի վերածգողության տակ։ Այս գլոբալ խաղը առաջ տանելու համար էլ 2018 թվականին Նիկոլ Փաշինյանի իշխանության բերվեց Հայաստանում, և այդ գլոբալ խաղի ուրեմն գլխավոր ակտորները, իդեմս Բրյուսելի և Վաշինգտոնի, արհամարհած ունեն և Հայաստանի, և հայ ժողովրդի շահերը։ Նրանք առաջնորդում են սեփական շահերով, իսկ այստեղ նույն Թուրքիան, որի շահերը համընկնում են արևմուտքի շահերի հետ, որովհետև այդ նույն Զանգեզուրյան միջանցքը նաև նեոպանթուրանական և նեոպանոսմանական ծրագրի ամենակարևոր բաղկացուցիչ մասն է, ուշադիր, եթե արևմուտքը փորձում է Զանգեզուրյան միջանցքը բացելով կտրել միջին Ասիան չինական և ռուսական արևտրային ուղիներից, ապա Թուրքիան այս պարագայում այդ ուրեմն միջանցքը օգտագործելու է իր ազդեցությունը Հայաստանի տարածքով դեպի Ադրբեջան և միջին Ասիա տարածելու համար։ Այսինքն դա Էրդողանյան նեոպանթուրանական և նեոպանոսմանական ծրագիրն է, որը իրենից շատ մեծ վտանգ է ներկայացնում երեք պետությունների համար, որովհետև այդ ծրագրով Թուրքիան փորձում է կազմաքանդել և Իրանը, և Ռուսաստանը, և Չինաստանը, իր ապագա տերության մեջ մտցնելով այդ երկրներում ապրող թուրքալեզու և մահմեդական ժողովուրդներին։ Եվ ցավոք պետք է նշեմ, որ մեր հասարակությունը բացարձակ չի հասկանում, որ հիմա կոնկրետ դրված է Հայաստանում հայերի ապրելու խնդիրը։ Եթե մինչև հիմա գոնե արևելյան Հայաստանում հայերի ֆիզիկական գոյության հարց չի եղել, ապա Արցախի կորուստից հետո, իդեպ նշեմ, որ Արցախային եզակի տարածքներից է պատմական Հայաստանի, որտեղ հայերը երբեք փոքրամասնություն ոչ միայն չեն եղել, մեծամասնություն են եղել և մշտապես են եղել, օրինակ ի տարբերություն արևելյան Հայաստանի, որը 1826-28 թվականների ռուս-պարսկական պատերազմի արդյունքում անցավ ռուսաստանի տիրապետության տակ, այստեղ Իրանի իշխանությունների գործունեության արդյունքում հայերը փոքրամասնություն էին կազմում, այդ նույն Շահ Աբասի ուրեմն բռնակահաղթներ և այլն և այլն։ Այնպես որ Արցախի կորուստից հետո հիմա նույն ֆիզիկական բնաճնշման վտանգը կախված է Հայաստանի Հանրապետության տարածքում ապրող հայերի գլխին։ Այնպես որ բացարձակ ինձ համար արդեն զարմանալի չէ, որ այս ծրագրի բարողը, տանողը Հայաստանի Հանրապետությունում Նիկոլ Փաշինյանը ուղղակիորեն ամեն ձևաչափով փորձում է հասարակության ուշադրությունը շեղել տեղի ունեցող գործընթացներից, որպեսզի մենք էսես ուրախ զվարթ ֆեստիվալներով, հեծանիվ քշելով, փառատոններով, տարբեր ջազի փառատոն, կինո փառատոն, չգիտես էլ ինչ փառատոններ հիմա կմոգոն են, մենք գնում ենք ուրախ զվարթ գործանում։ Պարոն Համբարյան, քանի որ ԱՄՆ պետքարտուղարի օգնականի հայտարարությունը հիշեցիք միջանցքի վերաբերյալ, նա նաև ասել էր, որ ուզում են Հայաստանի համար հնարավոր դարձնելը դիմել խիզախ քայլերի, դեպի որոնք առաջնորդում է Նիկոլ Փաշինյանը, ըստ ձեզ էլ ինչ քայլեր պետք է անի Նիկոլ Փաշինյանը, ինչի մասին է խոսքը, կամ որոնք են այդ խիզախ քայլերը։ Գիտեք, որ ԱՄՆ պետքարտուղարի մամլոխոսնակ Միլլերը ժամանակին ընդամենը մի քանի օր առաջ հայտարարեց, որ Հայաստանին և Ադրբեջանին սպասում են ծանր փողզիչումներ։ Իհարկե մենք բոլորս էլ շատ լավ գիտենք, որ Ադրբեջանի պարագայում ոչ մի զիջում չի լինելու, Ադրբեջանը այս մոտ 4 տարիների ընթացքում ցույց է տվել, որ ինքը որևէ ձևաչափով զիջումների չի գնացել, որևէ ձևաչափով չի մեղմել իր մաքսիմալիստական պահանջները, և այստեղ մենք բոլորս էլ շատ լավ հասկանում ենք, որ ԱՄՆ պետքարտուղարի մամլոխոսնակ Միլլերը կոնկրետ նկատի ուներ Հայաստանի կողմից զիջումների։ Զիջումները տարբեր են։ Ես բազմիցս նշել եմ, որ այն ծրագիրը, որը հիմա իրականացում է խաղաղության պայմանագրի կետեր անվան տակ, դեռ 2021 թվականի վերջին, 22 թվականի սկզբին արդեն ներկայացված էր ադրբեջանական լրատվամիջոցների կողմից որպես արդահոսք Ադրբեջանի ուրեմն այլ գերատեսչությունների կողմից կազմակերպված, հատկապես արտգործնախարարության։ Չի բացառվում, որ նույն Ադրբեջանը հիմա բացի նրանից, որ պահանջում է փոխել Հայաստանի սահմանադրությունը, բացի նրանից, որ հիմա
ըստ ցանկության է իրականացնում սահմանազատումը եւ սահմանագծումը, նաեւ պահանջելու է Հայաստանի Հանրապետությունից Հայաստանում բնակեցնել, հատկապես Սյունիքում, Վայոց ձորում եւ Արարատի մարզում, ինչպես նաեւ Քեղարքունիքի արևելքում 180-ից մինչեւ 300,000 ադրբեջանցիների, որոնք պետք է ունենան ներքին ինքնավարություն։ Չի բացառվում, որ այդ նույն Զանգեզուրյան միջանցքը ընդհանրապես անվերահսկելի լինի Հայաստանի Հանրապետության համար։ Եվ դուք շատ ինչ նկատել եք, Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ անում է, որբիսի իրավիճակը հասի ծայրահեղ կետի և վերջնականում մեզ պարտադրեն այնպիսի ծրագրեր, որոնք ուղղագիորեն նվաստացուցիչ են և նսեմացուցիչ են։ Օրինակ հիմա Նիկոլ Փաշինյանը կարող էր ի հագակշիռ թուրքերի, ասենք այդ նույն Զանգեզուրյան միջանցքի պահով դիմեր Չինաստանի եւ Իրանի։ Հատկապես որ Իրանից բավականին հայտարարություններ են հնչել այդ թեմայով, վերջին հանդիպմանը հոգեոր առաջնորդը խոսեց այդ մասին, որ դա Հայաստանի շահերից ամենևին չի բխելու։ Դա մեր հայտարարությունն է, հասկանում եք, Իրանի հոգեոր առաջնորդ Խամենեին Հայաստանի վարչապետի հետ հանդիպան ժամանակ, ով մեկնել էր Իրան, Իրանի նորընտիր նախագահ Փեզեշկյանի երտնակալությանը, Իրանի հոգևոր առաջնորդն է ասում, որ գիտեք, Զանգեզուրի միջանցքը դա ձեզ համար շատ վատ հետևանքներ է ունենալու։ Սա մեր ժողովրդի եւ մեր պետության խայդարագությունն է։ Մենք ուղղագիորեն ապուշի եւ տգեդի դերում ենք հանդես գալիս։ Այսինքն մենք չենք հասկանում, որ դա խայդարագություն է, եւ այդ մասին մեզ հայտնելու են մեր հարևանները։ Սա եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ ի տարբերություն հայաստանյան հասարակության, Իրանի հասարակությունը եւ Իրանի իշխանությունները շատ լավ գիտեն, թե արևմուտքի եւ թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից առաջ մղվող Զանգեզուրյան միջանցքի գաղափարը ինչ աղետալի հետևանքներ է ունենալու նախ Հայաստանի, երկրորդն էլ արդեն տարածաշրջանի երկրների, այդ հատկապես Իրանի, Ռուսաստանի համար, իսկ ապագայում նաեւ Չինաստանի համար։ Ես էլ չեմ ուզում ծավալվել, թե այդտեղ կոնկրետ տարածքային ինչ պահանջներ են ներգրավվելու Իրանի հյուսիսարև մուտքի պահով, Ռուսաստանի այդ հյուսիսային Կովկասի, Վոլգայի տարածաշրջանում ապրող թուրքալեզու եւ մահմեդական ժողովուրդների պահով, մինչեւ Յակուտիա, Սիցյան Ույգուրիայում ապրող ույգուրների պահով, Չինաստանի հյուսիսարև մուտքում։ Սա կրկնում եմ, այս հարցում արևմուտքի եւ թուրք-ադրբեջանական տանդեմի, իսկ ավելի ճիշտ ասել Թուրքիայի շահերը ամբողջությամբ համընկնում են։ Եվ եթե դուք ուշադիր եղաք, նույն այս վերջին հանդիպումները Հայաստանի եւ Թուրքիայի իբր թե բանակցների միջեւ, որը իրականում դա Էրդողանի քլճը եւ Էրդողանի Ռուբինյանը հանդիպեցին, ասենք թե Մարկարայում, ու ինչի հասան, ու ինչի են հասել, Թուրքիան կրկին ասեց, հայ թուրքական սահմանը կբացի այն ժամանակ, երբ որ դա իրենց թույլ տվեց պաշտոնական փակուն, եւ վերջ։ Այսինքն մենք գործ ունենք, կոնկրետ մենք գործ ունենք թուրք-ադրբեջանական համատեղ տանդեմով Հայաստանի դեմ գործնեության հետ։ Եվ բոլոր փորձերը, թե նախկին իշխանությունների սերսարքյանի հետ ֆուտբոլային դիվանագիտությունը, թե այս կապիտուլյանտների, ապացուցում են, որ երբևէ Թուրքիան թույլ չտվեց Հայաստանին հայ-թուրքական հարաբերությունները տարանջատել հայ-ադրբեջանական հարաբերություններից։ Եվ քանի որ մենք ընդհանրապես պարտված երկիր ենք, դա մեզ մոտ ընդհանրապես չի ստացվելու։ Եթե նախկինում Թուրքիան գոնե ոչ պաշտոնական մագարտագով տարբեր արդահոսքերով հասկացնում էր Հայաստանի Հանրապետությանը, որ Հայաստանի հետ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու, Հայաստանի հետ սահմանը բացելու համար գոնե Հայաստանը պետք է երկու այսպես կոչված օկուպացված շրջաններ ազատի, որ իրենք երես ունենան, ինչպես այդ ժամանակ էր նշվում, բացել հայ-թուրքական սահմանը եւ դիվանագիտական հարաբերություններ հաստատել Հայաստանի հետ, հիմա արդեն կոնկրետ առուծախը գնում է Հայաստանի տարածքների պահով։ Կոնկրետ առուծախը գնում է Հայաստանի տարածքների պահով։
Պարոն Համբարյան, Տավուշում զիջումների գնալիս Հայաստան իշխանություններն ասում էին, թե Ադրբեջանն էլ իր հերթին է հետ քաշվելու տարբեր տարածքներից։ Հիմա փորձում են այնպես ներկայացնել, թե իբր Ադրբեջանը գնացել է զիջումների, բայց իրենք էին հայտարարում, որ Ադրբեջանը Հայաստանի տարածքներից օկուպացրել է, Ալիևն էլ նշել էր, որ հետ չի գնալու։ Հիմա մի դիրքի ինչ որ հետ քաշումը ներկայացնում են որպես մեծ ձեռքբերում, խոսում են նաև Տավուշում ներդրումներ անելու մասին։ Առհասարակ դուք այս ամբողջ գործընթացը ինչպես եք գնահատում, ինչ նպատակ ունի այս ամենը։ Ուրեմն հիշում եք նաև, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը լկտիաբար ասում էր, որ իրենք իբր թե կիրանցում 25 հեկտար հող են հետ բերել, թե 15 հեկտար, արդեն չեմ հիշում, հետո պարզվեց, որ այդ հողերը երբևիցե Ադրբեջանի վերահսկողության տակ չեն եղել, ինչ վերաբերում է Բերքաբերի հատվածում այդ մեկ դիրքի հետ տալուն, իբր թե դուք ապացույցներ ունեք, որ հետ են տվել։ Ընդամենը իշխանական լրատվամիջոցները այն հաղթումենքի մագարտակով ինչ որ արդահոս կարեցին։ Դուք կոնկրետ այդ դիրքի լուսանգարները, տեսանյութեր տեսել եք այդ դիրքից։ Օրինակ օկտատերերից մեկը Շիրակի մարզի նախկին դադախազ Ռաֆի Ասլանյանը Երածխի հատվածում էր դիրք նկարել, որը նախկինում եղել է ըստ պարոն Ասլանյանի մերը, հիմա ադրբեջանական տրոշեր է այդտեղ ծածանվում։ Մենք տեսնում ենք, որ սողացող օկուպացիա է տեղի ունենում Հայաստանի Հանրապետության իշխանությունների անմիջական լրակյացության, ուրեմն, եւ համաձայնության արդյունքում։ Ինչ վերաբերում է Տավուշի հատվածում ձեռքբերումներին, ապա նշեմ, որ Նիկոլ Փաշինյանը, հիշում եք, Բերքաբեր գնացել էր այն առաջին այդ օրերին, երբ որ Ոսկեպարի եւ Կիրանցի հատվածում պետք է տարածքներ նվիրեր Ադրբեջանին, եւ խոստանում էր, որ այ մենք կդանք այդ մասը Կիրանցն է կկիսենք, Կիրանցը սամանամերձից կդառնա սամանակից գյուղ, դուք էլ կստանաք 900 հեկտար Բերքաբերի այգիները, որոնք գտնվում են Ադրբեջանի տարածքում, եւ այդ 900 հեկտարի վրա նաեւ գտնվում է ռազմավարական շատ մեծ կարեւորություն ունեցող բարձունք։ Հիմա մենք արդեն արդահոսքեր ենք լրատվամիջոցներում տեսնում, որ Նիկոլ Փաշինյանը 3 չէ առաջին օրը գնացել էր Բերքաբեր եւ խոստացել է մարդկանց գումար, մեծ գումարներ, որպեսզի վերջիններս այդ հողերը չպահանջեն։ Նախ Հայաստանի տարածքների արքու վաճառքով ոչ ոք իրավունք չունի զբաղվելու, դա դավաճանություն է։ Բերքաբերցիների խնդիրը չէ այդ տարածքը, այդ տարածքը ամբողջ Հայաստանին է վերաբերում եւ հայ ժողովրդին է վերաբերում։ Բերքաբերցին որևէ իրավասություն չունի գումար վերցնելու եւ հայտարարելու, որ այդ տարածքներից ինքը հրաժարվում է։ Երրորդը, ինչպես եւ սպասվում էր, Ադրբեջանը ուղղագյուրեն ըստ իր ցանկության, ըստ իր ուզածով է իրականացնում սահմանազատում եւ սահմանագծում։ Եթե ուշադիր տեսակ, Ոսկեպարի եւ Կիրանցի հատվածում կիրառվեց 1976 թվականի քարտեզը, Նիկոլ Փաշինյանն էլ ամեն անգյունից ճղճղում էր ինչ որ Ալմատայի դեկլարացիայով սահմանազատում անելը, եվրոպացիները, այլանդագությունները, ստորության գագաթնա կետ հանդիսացող եվրոպացիներն էլ հայտարարում էին, որ Ալմատայի դեկլարացիայով ամեն ինչ պետք է լինի, արեցին, 4 գյուղերը ստացան, քանդեցին Տավուշի պաշտպանական գիծը, թիրախավորեցին մեր կարևորագույն ենթակառուցվածքները, ինչպիսիք են եւ ճանապարհը, եւ գազամուղը, եւ գյուղերը մտան Հայաստանի տարածք, հիմա պարզվեց, որ Ադրբեջանը պատրել եւ ուղղակիորեն աղբար գնել Ալմատայի դեկլարացիան, եւ հայտարարում է, որ 76 թվականի քարտեզով որևէ ձևաչափով ապագայում սահմանազատում չի լինելու։ Դուք հիշեք նաեւ, որ Նիկոլ Փաշինյանը այդ ժամանակ հայտարարում էր, որ մենք դեռ պետք է ապացուցենք, որ Արձվաշենը մերն է, որով ինքը իրեն ապահովագրում է, որ հիմա եթե իրենից պահանջեն, թե բայց Բերքաբերի 900 հեկտարը, բայց Արձվաշեն գյուղը որպես անկլավ Ադրբեջանի տարածքում գտնվող, բայց ինչ պետք է լինի, ինքը պետք է ասի, մենք չենք ապացուցել, մենք չենք կարող ապացուցել, որ դա մերն է։ Ու իհարկե ժեխափթիր մասային, ինչպես նաև իրեն երկրպագող քաղաքականապես տգետ ժողջանին կհամոզի, որ այ 1900, ասենք օրինակ համար 36 թվականին, 76 թվականին, 88 թվականին, հետագայում նաև նախկինները, այ երբ որ նորմալ քարտեզ կազմեին,
Ապա այդ տարածները մերը կլիներ, հիմա էլ մերը չէ, վերջ։ Ու այն, որ ինքը կաբիգություններ անում են Ֆոլգայով Հայաստանի Հանրապետության քարտեզը խորհրդային ժամանակաշրջանի աջ ու ձախ գնումեր են, փոքրիկ կետնել վերցնում էր, ասում էր, այ մենք սրատերն ենք, դա էլ կմորանա, ժեխափթիր մասանել, եւս դա կմորանա։ Գնացել էր Կիրանց ջուխ առանց ամոթի, Կիրանցի նախկին եւ ներկա, որքան ես հասկացա, ճյուղապետերին կշտամբում էր, որ դուք մեծ աղմուկ բարձրացրեցիք այդ Կիրանցի պահով, ոսկեպարի պահով, Բաղանիսի պահով, այդպես Հիրոսիմա Նագասակի սարքեցիք եւ ներդրողները վախեցան կային, այստեղ ներդրումներ անեին։ Եվ ուրեմն հիմա ներդրումներ այդտեղ չկան, ռեստորաններ եւ հյուրանոցներ չկան։ Ասենք ու այդ նախկին եւ ներկա, որքան հասկացա, ճյուղապետրից որևից է մեկը, մի հատ չասեց, ասենք, դու ունես նախ Հայաստանում ներդրումները ամբողջությամբ եւ խոշոր բիզնեսը գրեթե վերածվում է ամբողջությամբ իշխանությունների կողմից։ Դու ինքդ ունես շատ սիրելի օլիգարխներ, որոնք քեզ սպասարկում են ազգային ժողովում, օրինակ Խաչատուր Սուկյասյան անուն ազգանունով հայտնի գործարար Կրզոն, որը Երևանում մի քանի հատ պիցցի Ռոմա ունի։ Օրինակ Կրզոին ի՞նչն է խանգարում, կամ Նիկոլին ի՞նչն է խանգարում, որ Կրզոին ասի, որ պարոն Սուկյասյան, գնացեք ոսկեպար եւ այնտեղ բացեք պիցցի Ռոմայի մասնաճյուղ։ Ունի մի հատ օլիգարխ ըստ լրատվամիջոցների ամբողջությամբ իշխանական Նարեկ Նալբանդյան, նախկին Golden Palace հյուրանոցը ինքը գնեց ծաղկաձորում, Երևանի մոնումենտի այդ մասում Հովիկ Աբրամյանի տունը ըստ լրատվամիջոցների կրկին ինքն է քնել։ Հիմա ի՞նչն է խանգարում, որ ասենք Նարեկ Նալբանդյանը Բաղանիսում բացի օրինակի համար Բաղանիս Palace հյուրանոցը, բա այն երկու եղբայրները Grand Kensington-ի տերերը, որոնք Տավուշի մարզում գյուղատնտեսական ակտիվ գործունեություն են ծավալում, նաև ասենք օգնություն են տալիս այդ գյուղերին, չի կարելի ուրանալ եւ չնշել։ Հիմա լավ չի լինի այդ երկու եղբայրները Վարդանյան, որոնք նաև մուծվում են Աննա Հակոբյանի հիմնադրամներին կամ հիմնադրամին մեկնում եկի վերաբերյալ ես կարտացի մամուլում, հիմա ի՞նչն է խանգարում, որ Նիկոլետ եղբայրների կամ Աննա Էրատոն, ասենք ինչպես էր 10 միլիոն դրամ օրինական չագերտավոր ձևով ռեկետ անում բիզնեսմենին, ասում, ինձ 10 միլիոն դրամ տվեք, որ այս ծրագիրն է պետք անելու, մեզ այդքան գումար է պետք։ Հիմա թող Աննա Էրատոն մի հատ իր հիմնադրամով եւս բիզնեսմեններին ասի, որ օրինակ Վարդանյան եղբայրներ գնացեք եւ Բերքաբերում բացեք Պոնչիգանոց։ Ինչ է եղել, որ կամ այդ նույն օլիգարխները, որոնք տասնյակով ֆուդկորտեր ունեն Երևանում, սուպերմարկետների տերերը, ինչի՞ չեն գնում այդ տարածաշրջանում, ասենք ճանապարհների ֆուդկորտեր բացում, որ եթե Նիկոլը ուզենա, իրանք չեն կարող անել։ Ինչու՞ չեն անում ձեր դիտակ։ Շատ շատ կարող են, չեն անում, որովհետև Նիկոլը չի ուզում, որովհետև այդ գյուղերը պետք է հայաթափվեն։ Այդ գյուղերը պետք է հայաթափվեն։ Ոչ, ասում է, դուք Հիրոսիմա Նագասակի բացեցիք, մարտիկ ներդրում չարեցին, ինքը չի ասում, որ ասենք նույն ոսկեպարի բնակիչները, Մախսուդյան, որքան հիշում եմ, գնդապետ Մախսուդյան, ուրեմն Նիկոլի առաջին այցից հետո երկու տանիք էր թողել հերացել ոսկեպարից, ընդհանուր առմամբ վերջին տվյալներով ըստ լրատվամիջոցներում հրապարակված տվյալների ոսկեպարը լքել է 5 տանիք, ասենք, գիտեք, այդ ինչո՞ւ թե մի հատ քաղաքականապես անգրագետ այդ ինչ որ մեկը կարող է Գյումրիում, Երևանում, Տաշիրում, Վանաձորում չհասկանալ, թե թուրքի կողքը ապրել է ինչ է, թուրքի թիրախում ապրել է ինչ է։ Բայց չէ՞ որ այդ նույն ոսկեպարծին, կիրանցեցին, բաղանիսցին, փերքաբերցին շատ լավ հասկանում են իրանք, որտեղ են ապրում Նիկոլի շնորհիվ և ինչ է իրենց սպասում։ Պարոն Համբարյան, Նիկոլ Փաշինյանն էլ ասում է, թող նախկինները այդտեղ ներդրում անեին։ Հիմա նախկինները ներդրում չեն արել, վատ են արել։ 6 տարուց ավել է ինքն է երկրի վարչապետ, 6 տարի։ Նախկինները չեն արել, դրա համար նախկիներին բոլորս մերժեցինք, լավ, հասկացանք։ 6 տարուց ավել, 6 տարի ու կես էս կապիտուլյանտը երկրի վարչապետը ինչ է արել ներդրումների առումով, ինքը այդտեղ կրկնում եմ, ինք ունի գրբանային օլիգարխներ, ինք ունի սեփական օլիգարխներ, ինք ունի Նիկոլամետ օլիգարխներ, ես որոնց անունները նոր տվեցի, կրկնում եմ, Գրզոն թող գնա Կիրանցում բացի պիցցի Ռոմա, ոսկեպարում կամ բացի, ի՞նչն է խանգարել, որ ի՞նչն է խանգարել։
Երևանի կենտրոնում բարձրարկշեն կառուցելու համար ահռելի գումարներ ունի, հա, ասենք իրանցում մի 10 սեղանով սեղանից բաղկացած պիցեջերոմա չի կարող բաց, եւ մյուս հարուստները եւ օլիգարխները, որոնք սպասարկում են կապիտուլյանտ Նիկոլին, այդ նույն Գուգո Գագո կամիած գեներալ լրատվամիջոցներում գրում են, որ դա Ստավրոպոլի երգրամածում մեծ քանակությամբ, մեծ քանակությունը որն է, մի քանի հատ հյուրանոցա ռեստորանային համալիր ունի, ԱԳԼ ճկներ ունի, ինչ է գնացել Ռուսաստանում ներդրումներ անում, թող այդ ԱԳԼ ճկներն ու հյուրանոցը բերի ու աշխատեցնի, օրինակ Բերքաբերում, Բաղանիսում, Կիրանցում, Ոսկեպարում, որտեղ ուզում են։ Եթե այսպես իրավիճակը շարունակվի, ինչ է սպասվում։ Եթե այսպես իրավիճակը շարունակվի, Հայաստան չի լինի։ Եվ վերջ։ Ես կրկնում եմ, ինչպես մենք կորցրեցինք Արցախ, այդպես կորցնելու ենք Հայաստան։ Ինչ անել կանխելու համար դա։ Նիկոլը պետք է հեռացվի։ Նիկոլ Փաշինյանը պետք է հեռացվի։ Եվ եթե մենք մտածում ենք, որ մենք օրեց օր մեր վիճակը վադացնելով կարող ենք մանևրել խոշոր քերտերությունների եւ տարածաշրջանային տերությունների շահերի եւ հագաստությունների վրա, մենք ավելի վատ վիճակում ենք հայտնվելու։ Մենք դա կարող ենք անել մինչեւ կապիտուլյացիան։ Կապիտուլյացիայից հետո մենք սա չէ, մենք այդ շտանցնել ենք կորցրել։ Շնորհակալ եմ ձեզ հետաքրքիր զրույցի համար։ Ընտրել 168 TV-ի եթերում Ռիվյուներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։